Վայրկյան, հաշվի առնելով Փաշինյանի մի քանի րոպեն դուք հետ մի եկեք, դուք առաջ որ օպերատորները կադր ունենան, լրագրողները հետ երեխեք։ Հաշվի առնելով պարբերաբար արվող գրառումները, խնդրում եմ, ասեք, կապ տեսնում եք, հրահանգված է, քաղաքական պատվեր է, ինչ է, շոու է։ Իրականում այսօր խորհրդարանում եղած լրագրողները շատ ուշադիր պետք է լինեն։ Ամբողջ օրը Նիկոլ Փաշինյանը նստած, անջատված նստած, այդ կառավարության հաշվետվությունն էր։ Մեկ էլ որ պայթեր, մեր պատգամավորները, մեր գործընկերները որ դալիճում ներկա են, մեկ էլ ասում անակնկալ եկած խելագարի պես սկսեց շարել։ Իրականում այս քինախնդրությունը, այն ինչ որ կատարում է, նայեք, այստեղ հարյուրավոր ոստիկաններ են դիմակավորված։ Լրագրողներին կոչ կանում որպես նախկին խմբագիր, ավելի լավ է տարածքը նկարեք, հարյուրավոր ոստիկաններ դիմակավորված հավաքվել են։ Ինչին են սպասում, սպասում են շեֆի հրահանգի։ Վաղը պատրաստում ենք ազգային ժողովում այդ հաշվետվության ժամանակ ներքին գործերի նախարարին, օրինակ, ասել, որ իրա կարմիր բերետավոր այդ անասունները, մարդ ծեծողները, ձեր գործընկերներին ծեծողները, բայց շաբաթը ավելի շուտ եկավ, քան ուրբաթը։ Ինչ կատարվեց։ Նիկոլ Փաշինյանը մի պահ ստատուս գրեց, մի պահ կանչեց իր խմբակցության ղեկավարին, հանձնարարեց սկսեք, ու բոլորը ինչ որ անհոդաբաշտ նախադասություններով ազգային ժողովի ամբիոնից է խոսում ու զուգահեռ իր ֆրակցիայի ամենակարևոր մասը, մլիցեքը, մլիցեքը, ոստիկան չեն դրանք, հայրենիքի ոստիկան չեն, որոնց ազատեցին Հայաստանի անվտանգության պաշտպանության պարտականություններից օրենքով, որոնց առավոտվանից գիշեր տարիներ շարունակ ուղղակի ծառայեցնում են Նիկոլ Փաշինյանի կամակորություններով։ Ահա նույն ձևի սատանա որսացող սև վերնաշապիկով, սև շապիկներով մարդ որսացողներին, չունեն որևէ արժանապատվություն, չունեն հայրենիք, պատիվ, ուսադիրի պատիվ, ոչ մի բան չունեն։ Իրանք մենակ Նիկոլ Փաշինյանի ծառաներն են։ Եվ մեր հայրենակիցները այսօրը ուղղակի ամենախայտառակ օրինակն է։ Ի վերջո, ով Մայր Աթոռ գնացել է, նայեք, իրականում ես բախտ եմ ունեցել մի քանի առիթով գնալ։ Այն ծառայությունը, նվիրատվությունը, որդիական նվիրաբերումը, որ Սամվել Կարապետյանն արել է Մայր Աթոռի նկատմամբ, այդ մի հատվածն է միայն։ Ու դրանից հետո ուղղակի մարդու գնահատականը, որովհետև խոսքը վերաբերվում է մեր հայ առաքելական եկեղեցուն։ Իսկ ինչու՞մ է մեղադրվում, տեղյակ եք։ Ոչ մի բան չի մեղադրվում։ Ոչ մի բանում չի մեղադրվում։ Մեղադրանք չկա։ Ինչ հիմքով են խուզարկությունները։ Փորձել են մտնել, որևէ բան չի ստացվել։ Որևէ բան երևի Նիկոլի Նշել էր, որ իրենց միջոցներով են գործողություններ իրականացնում։ Հերթական անգամ որևէ հոդաբաշտ նախադասություն ներքին գործերի նախարարությունը չի ասել։ Որևէ բան չկա դեռ։ Սպասում են երևի շեֆը այդ իր ներվային վիճակից երբ է դուրս գալու, նորից հանձնարարական տալու է, թե չի տալու։ Բայց կրկնում եմ, սա իրականում սրբազան պայքար, որ ասում եմ, Բագրատ Սրբազանի պայքար չէ։ Սա իրականում 1903 թվականին Նիկոլայ Ցարը նույն ձևի հայ առաքելական եկեղեցու գույքերը, եկեղեցին ուզում էր գրավել։ Ամբողջ Կովկասում հայ ժողովուրդը դուրս եկավ։ Նույնիսկ Արևմտյան Հայաստանի ֆիդայական խմբերից շատերը եկան Արևելյան Հայաստան հայ առաքելական եկեղեցին պաշտպանելու։ Այսօր նույն իրավիճակն է։ Այսօր նույն իրավիճակն է ու ցանկացած մեկը, որ Նիկոլի հրահանգով մասնակից է դառնում այս ամեն ինչին, պետք է գիտակցի, որ ուղղակի նրանց փչացնում են, նրանց թրաֆիկի զոհ է սարքում, նրանց սերունդները հետո գլուխները կախեն ցանկացած հայ առաքելական եկեղեցու մոտից անցնելու։ Պարոն Մանուկյան, իր հետ հանդիպել էիք մինչև այս դեպքը։ Պարոն Կարապետյանի հետ հանդիպումներ եղել էր, ինչ-որ գործողությունների մասին էր խոսում, հետաքրքիր է Ինչ գործողություններ։ Ինչ գործողություններ։ Մարդու սրտի խոսքն է։ Մարդ, որ այս եկեղեցու ծառան է, մարդ, որ իր ամբողջ գիտակից կյանքը այո գործարարությամբ է զբաղվել, բայց ամեն ինչով մեր ժողովրդի ցանկացած մատից փուշ հանելու մասնակից է դարձել, հիմա դառը բան։ Ուղղակի ազգային ժողովի դահլիճում այդ պահին կորցրեց տիրապետումը Նիկոլ Փաշինյանը։ Ու ցավում եմ, Հայաստանում չկա օրենք ոստիկանների համար։ ԱԱՑ, դատախազություն որևէ մեկի համար չկա։ Ասեմ ձեզ, այսօր ազգային ժողովում Արծվիկ Մինասյանի հարցը որ քննարկվում էր Սեյրանոյանյանի։ Հիշեք մի քանի շաբաթ առաջ Նիկոլ Փաշինյանի խելագար էլի ջղաձգություններ ազգային ժողովում, մի արտահայտություն, հետ տվեք այդ կադրերը նայեք, ասեց ծերանու են քեզ ու կողքինի դատելու են։ Այսօր գլխավոր դատախազը գլուխը կախ Վիշինսկու իգական սեռի տեսակի նման պատրաստում է գալ ազգային ժողով։ Մանուկյան, բայց դեռ ստացվում է, սպառնում է ու կատարում է, սպառնում է, կատարում է։ Կա ելք, ո՞րն է։ Ելքը դիմադրությունն է։ Ամեն դեպքում Կլինի այդ դիմադրությունը, ամեն դեպքում Այսօր որ սպասում բոլորս են նաև այսօր այս մեր հայրենակիցները, որ այստեղ ներկա են, մենք բոլորս ներկա ենք, արդեն դիմադրությունն է։ Շնորհակալ եմ։ Ձեր։